արդյունքն է սեփական մտքերի, ինչի մասին մտածում է, այն էլ դառնում է Մահատմա Գանդի։ Սովորիր այն մարդկանցից, ովքեր արդեն հասել են հաջողության այդ ասպարեզում։ Բոլորն էլ սկսում են զրոյից, սկսում սովորելով, և բնականն է, որ այդ ճանապարհը հեշտ չի լինելու։ Կարդա մասնագիտական գրքեր և լավ մտքի հանդիպելու ձայն կիրառիր։ Դա մտածողություն, եթե ուզում ես հաջողության հասնել քո գործում, գտիր մեկին, ով արդեն անցել է այդ ճանապարհը, կրկնիր նույն քայլերը, ինչ արել են նա, և կստանաս նմանատիպ արդյունք։ Արել է մեկը, կանես նաև դու, ոչ մեկ չի արել եղիր առաջինը։ Եթե ինչ-որ մեկը վաստակում է կրկնակի շատ, ապա հարցրեք, թե ինչպես են դա արել, թե որ ինչ-որ ժամանակ նա վաստակում է կրկնակի քիչ։ Որպես կանոն, հաջողակ մարդիկ սիրում են կիսվել իրենց փորձով։ Ընտրեք և գտեք հաջողության հասնելու պատճառը հետևանքային կապը։ Այս հարցում կարևոր է մշտապես և հաստատակամորեն իմանալ ինչ եք ուզում, իմանալ վերջնակետ համարվող նպատակը, գտեք նրան, ով հաջողության է հասել այդ նպատակում, և գտեք այն հիմքերն ու ելակետը, որից սկսել է նա։ Անհերքելի է, որ առավել ծանր պայմանների դուրս եկած և հաջողության հասած մարդը ավելի հետևողական է և առավել մոտիվացված։ Օրինակելի փաստ է, որ աշխարհի ամենահարուստ մարդիկ ժամանակին եղել են շարքային աշխատողներ։ Ինչին հավատում և վստահում եք, դա անպայմանորեն համոզված դառնում է ձեր իրականությունը։ Աշխարհը դուք տեսնում եք ձեր հավատին համապատասխան, այլ ոչ թե այնպես, ինչպես այն կա բոլորի համար։ Համեմատեն կրոնական հավատքները, մարդիկ ծնվում են առանց նման գիտակցության և հետագայում մեծանալով և դասիրակվելով որևէ միջավայրում, մտածում և գործում են մեծապես այդ միջավայրի կրոնական հավատքի համապատասխան, և անգամ պատրաստ են վիճել, կրվել, իսկ ամենավատը զրկել ինչ-որ մեկին կյանքից, հանուն կրոնական հավատքի։ Այդ իսկ պատճառով, երբ դա սիրակում է երեխաների, պետք է դա անել դրական մտածողություն սովորեցնելով և անդադար իրենց հիշեցնելով, որ իրենք հաջողակ են։ Իսկ թե ինչ արդյունք կլինի ցանկացածդ, կարող եք տեսնել ձեր շրջապատող մարդկանց մեջ և կհասկանաք, ձեզ համար կդառնա անհերքելի փաստ, որ բոլոր հաջողակ մարդիկ միշտ մտածել են, վաղ թե ուշ կդառնան այդպիսի։ Որոշ մարդիկ կարող են ունենալ վտավախություն, որ իրենց մտահղացումներն ու նպատակները չեն իրականանա։ Դա ընդամենը կասկածամատություն է սեփական հավատի նկատմամբ։ Ամեն գործի հաջողություն ժամանակի խնդիր է։ Եթե գործեք, վաղ թե ուշ դուք կհասնեք արդեն 100% նպատակադրված հաջողությանը։